ժողովուրդ, բարև ձեզ։ Հուսով եմ տրամադրությունները լավ են։ Լավ են։ Բոլորս ոգևորված ենք, պատրաստվում ենք լուրջ ճակատամարտի։ Կան որոշակի նորություններ։ Հենց նոր պարզ դարձավ, նոր իմացանք, որ մեր 4 տղաների գործի քննությունը Վճռաբեկ դատարանում նշանակված է մայիսի 8-ին ժամը 11-ին, այստեղ Գերագույն Վճռաբեկ դատարանում։ Երկու հետևություն ունենք սրանից, նախ առաջինը, բոլորիդ կոչ եմ անում, մայիսի 8-ին ժամը 10-անց կես լինել այստեղ։ Բնական է, հասկանում եք, ինչքան շատ մարդ լինի, այնքան լավ, որովհետև այդ օրը ըստ էության վճռվելու է մեր տղաների հարցը։ Այդ կապակցությամբ մի բան էլ, երկրորդ հետևությունը ասեմ, շատ պարզ երևում է այս իշխանությունների պրիմիտիվ մտածելակերպը, պրիմիտիվ մոտեցումները։ Բազմիցս ասել ենք, որ իրենք էլ շատ լավ հասկանում են, որ այն պատիժը, որ իրենք կիրառել են Տիգրան Առաքելյանի նկատմամբ, անգամ եթե ճշգրիտ համարենք և կամապատուցված համարենք իրենց մեղադրանքը, որը այդպես չէ, բայց անգամ այդ դեպքում դա անհամաչափ պատիժ է և դա բոլորի կողմից ընդունվում է։ Հենց այդ պատճառով էլ արտասահմանյան դիվանագետները, միջազգային կազմակերպությունները դիտարկում են Տիգրան Առաքելյանին որպես քաղաքական բանտարկյալ։ Բայց ինչի են պահում նրան բանտում և ինչի են մեր տղաների հարցը այսքան երկար ձգել, պարզ պատճառով, բազմիցս ասել ենք դրա մասին, որովհետև այս գործը փորձում են Դամոկլեսյան սրի նման պահել մեր երեխաների գլխների վրա, իրենց պրիմիտիվ տրամաբանությամբ մտածելով, որ դա զսպելու է մեր տղաներին համարձակ պայքարից, կամ զսպելու է այլ մարդկանց, այլ ակտիվիստերին համարձակ պայքարելու այս ռեժիմի դեմ։ Կարող են մի քանի վախկոտ մարդկանց, որոնք մեր կոնգրեսում չեն էլ, իսկապես դա վախեցնի, բայց մեր այս 5 տարվա այս ծանր պայքարի բոլով անցած մարդկանց նման բաները բացարձակապես չեն կարող վախեցնել, ավելին ասեմ, ոգևորում են։ Այնպես որ պարզ է, որ սա որևէ արդյունք չի տա, բայց ուղղակի ուզում եմ բացել նրանց տրամաբանությունը։ Իրենք հատուկ դրեցին այս Վճռաբեկ դատարանի նիստը ընտրություններից հետո, սկզբից նախագահական ընտրություններից են կողմ դրեցին, հետո տեսան, որ այս ավականու ընտրություններն են դառնում լուրջ քաղաքական ճակատամարտ, դրանից էլ հետո դրեցին։ Սա ցույց է տալիս, ինչքան վախեցած են այս իշխանությունները, ինչքան ամեն ինչ փորձում են կապել քաղաքական գործընթացների հետ։ Եվ իրականում նաև ցույց է տալիս, որ գործը քաղաքական է։ Սրանից ավելի լավ ապացույց, որ Տիգրան Առաքելյանը քաղ բանտարկելը չկա։ Հիմա, սա նաև մեզ հուշում է, որ տղաներին, կոնկրետ Տիգրան Առաքելյանին բանտից հանելու լավագույն գործը, լավագույն ձևը, ավելի ճիշտ, դա այն է, որ մենք հենց մեր ակտիվությամբ ավականու ընտրությունների ժամանակ ցույց տանք, թե այս իշխանությունները ինչ արժեն ժողովրդի աչքերում։ Կարծես իշխանությունները իրենք են սկսել հասկանալ, թե իրենք ինչ արժեն։ Այսօր նրանք կայացրել են մի որոշում, որը ցույց է տալիս, որ իրենք էլ ընդունում են, որ այս ընդրարշավում պարտվել են։ Գիտեք, արդեն վաղուցվա ավանդույթ է դարձել, որ ընդրարշավների վերջում տեղի են ունենում հիմնական քաղաքական ուժերի հանրահավաքները։ Դա իսկապես դարձել է ստուգատեսի նման մի բան, ամեն քաղաքական ուժ փորձում է ցույց տալ իր ուժը։ Եվ դա իսկապես
ուժի ցուցադրման ամենալավագույն չափանիշներից է, որովհետև իսկապես կարևոր է քաղաքական ուժը կարող է ասուլիստներ անցկացնել, ամպագորգոր հայտարարություններ անել, բայց գլխավոր հարցը հետևյալն է. Ինչ որ մեկը ձեր հայտարարությունները լսում է, ինչ որ մեկը ձեզ հետևում է, ինչ որ մեկը գալիս է հրապարակ, հետևելով ձեր կոչերին. Այնպես որ շատ կարևոր էր այս հանրահավաքների շարքը. Եթե ասեմ ձեզ, որ բավականին լուրջ մրցակցություն գնաց, ամեն քաղաքական ուժ ուզում էր իր հանրահավաքը անցկացնել ինչքան հնարավոր է ուշ. Օրինակ մայիսի 3-ին ամփոփվեր ընտրարշավը։ Մենք էլ ենք, եթե ուզում եք անկեղծ ասեմ, մենք էլ ենք դիմել մայիսի 3-ի համար, մեր ընտրարշավը անցկացնելու, մեր հանրահավաքը անցկացնելու համար։ Բայց պարզվեց, որ ինչ-որ անհասկանալի ճանապարհներով արդեն հանրահավաքի համար այդ հայտը ներկայացվել էր հանրապետականի կողմից։ Պարզվեց, որ երկուսին զբաղված է, պարզվեց, որ մեկին զբաղված է, հազիվ մի կերպ կարողացանք ապրիլի 30-ի օրվա համար հայտ ստանալ։ Բայց պարզվեց, որ դա շատ ավելի լավ է, որովհետև ապրիլի 30-ին մենք ցույց տվեցինք, որ շարունակում ենք մնալ միակ ուժը, որի հետևից մարդիկ գնում են, ընդ որում գնում են ոչ թե որովհետև իրենց թելադրել են, փող են տվել, ահաբեկել են, քշել են հրապարակ, այլ որովհետև գաղափարական մարդիկ են, իսկական համարձակ քաղաքացիներ, որոնք գալիս են ազատության հրապարակ իրենց աջակցությունը անկեղծորեն հայ ազգային կոնգրեսի լիդերներին հայտնելու նպատակով։ Հիմա հանրապետական կուսակցությունը այսօր պետք էր վճռական հակառված հասցրեր բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերին։ Այսօր նրանք պետք է հավաքեին տասնյակ հազարավոր մարդկանց, բերեին և լեպ-լեցուն ազատության հրապարակ դարձնեին, ամբողջ միջազգային հանրությանը և մեր ժողովրդին ցույց տային, որ ամբողջ ժողովուրդը այսօր սատարում է Սերժ Սարգսյանի ռեժիմին, ու միշտ էլ դա արել են, բայց մենք գիտենք ինչպես են արել, արել են հետևյալ կերպով, իրենց հլու հնազանդ տնորեններին, դպրոցների, համալսարանի ռեկտորներին, հիվանդանոցների տնորեններին, ուղղակի հրամայել են, որ իրենք մարդկանց հավաքեն, բերեն հրապարակ, դպրոցականներին, միշտ այդպես անում են, և կարծես պետք է նույն բանը անեին այսօր։ Բայց Ժորժ ջան, ինչ է պարզվում։ Պարզվում է, որ այս մարդիկ արդեն անգամ ադմինիստրատիվ լծակներով, այդ ահաբեկմամբ չեն կարող ապահովել մարդկանց քանակը ազատության հրապարակում։ Եվ այսօր հանրապետական կուսակցություն հայտարարություն է արել, որ նպատակահարմար չի գտնում անցկացնել հանրահավաք ազատության հրապարակում։ Բայց ինչի էիք զբաղացրել այդ հրապարակը, թողեք, որ այն ուժերը, որոնք կարող են հանրահավաք անցկացնեն, թողեք մենք անենք այդ հանրահավաքը, էլի շատ փայլուն հանրահավաք կանենք։ Սա իրենց պարտությունն է, այսօրվա իրենց քայլով հանրապետական կուսակցությունը ըստ էության հայտարարում է, որ իր հույսը դրել է բացառապես ընտրակեղծարարության վրա։ Ուրեմն մեր նպատակը այսուհետև մեկ բան է լինելու, ասեմ, էդ էլ ասեմ, Սամվել Ալեքսանյանը մոտենում է արդեն անձամբ մեր հանձնաժողովի անդամներին, կաշարքներ առաջարկում, չգիտեմ, աշխատանքի տեղ և այլն և այլն։ Այս օրի են այս մարդիկ, մեր հանձնաժողովի անդամներին փորձում են կաշառել, որովհետև հասկացել են, որ այլ կերպ իրենց ուզած արդյունքը ապահովել չեն կարող, բայց չեն հասկանում նորից, թե մենք ինչ մարդկային նյութից ենք սարքած, չեն հասկանում։
եւ չեն հասկանա երբեք։ Ուրեմն ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում, հատկապես բոլոր այն մարդկանց, իսկ ձեզնից շատերը լինելու են հանձնաժողովի անդամ, լինելու են վստահված անձ, լինելու են դիտորդ, լրագրողներ են լինելու, բոլորիդ կոչ եմ անում մայիսի 5-ին ճակատամարտել այս ռեժիմին։ Ռեժիմը թուլացած վիճակում է, շատ իրատեսական է դարձել նրանց հաղթանակի կանխումը։ Ես չեմ ասում, որ դա երաշխավորված է, կներեք, ես չեմ սիրում սուտ բաներով ոգևորել, ես չեմ ասում, դա երաշխավորված է, ավելին ասեմ, եթե դա չստացվի, ոչ մի բան չի փոխվելու, մենք շարունակելու ենք մեր կռիվը միջև վերջ։ Ինչ են իրանք անեն, միևնույն է, ու այդ կռիվը արդյունքներ է տալիս, բայց ես համարում եմ, որ հիմա ստեղծված է մի իրավիճակ, որտեղ համագործակցելով իշխանությունից դուրս այլ ուժերի հետ, մենք կարող ենք իսկապես հասնել նրան, որ հանրապետականը 40 իր ցանկացած այդ տոկոսը չհավաքի։ Ուրեմն, նորից պահանջենք ազատություն մեր տղաների համար, բայց նաև պահանջենք ազատություն մեր ամբողջ ժողովրդի համար։ Ազատություն! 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 Ժողովուրդ ջան, կատարվել է հետևյալը, Տարոն Մարգարյանը բերել է իր հայտարարագրում, ասել է, որ ես ունեմ այս հսկայական ունեցվածքը և չկա որևէ օրինական ճանապարհ, որով ես կարող եմ բացատրել այս ունեցվածքի առաջացումը, չկա, ոչ ժառանգություն եմ ստացել, գրել է, ոչ կողմնակի եկամուտներ եմ ունեցել, գրել է, և ունեցել եմ այս աշխատավարձը, ինչ-որ պուջուրիկ աշխատավարձ, 130,000 դրամ է, ինչ է, այսինքն այս մարդը բաց է ի բաց ասում է ձեզ, հարգելի ժողովուրդ, որ ես թալանել եմ սա, և չեմ վախենում դա հայտարարագրել, չեմ վախենում, ես ձերանի չեմ վախենում, բաց ասում եմ, թալանել եմ, լավ եմ արել, հլը միատել հիմա իմ թեկնածությունը դնում եմ քվեարկության, որովհետև ուզում եմ ստանալ թալանելու եւս 5 տարի իրավունք, եւ սա կներեք, հանրապետականները ոչ մի պատասխան չունեն մեր բարձրացած հարցին, ավելին աջակցում են նրան, եւ սա Տարոն Մարգարյանի թալանելու իրավունքի հարցը չէ միայն, հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի գլխավորությամբ այսօր հանրաքվեի է հանում հետևյալ հարցը. արդյոք դուք, սիրելի հայ ժողովուրդ, իրավունք եք տալիս մեզ ևս 5 տարի թալանելու ձեզ? Հիմա մենք տալիս ենք իրենց այդ իրավունքը? Ուրեմն մենք ունենք այդքան արժանապատվություն թասի, որ երևանցիներով գնանք և մերժենք այդ լկտի, թալանչիների այս բացահայտ հայտը։ Դե ուրեմն, պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար, պայքար, մինչև վերջ։